Հայաստանում հատուկ ծառայությունների ղեկավարները պաշտոնանկությունից հետո ակտիվ քաղաքականությամբ են զբաղվում կամ հանդես են գալիս հայտարարություններով, ինչը աննախադեպ է և փորձագիտական որոշ շրջանակների պնդմամբ անթույլատրելի։ Մի շարք իրավապաշտպաններ և քաղաքական գործիչներ նշում են, հատուկ ծառայությունների նախկին ղեկավարները և այդ կառույցում բարձր պաշտոններ զբաղեցրած անձին տիրապետում են հսկայական տեղեկության և չի բացառվում, որ կարող են այն սեփական քաղաքական շահերի համար օգտագործել։ Նույն անվտանգության ծառայության մի ղեկավարը նախկին դառնում է իշխանության աչակիցը, մյուս ղեկավարը դառնում է ընդդիմության աչակիցը, հա, որը խոսում է հենց ազգային անվտանգության ծառայության անմխիթար վիճակի մասին։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը հեղափոխությունից հետո զբաղեցրած և 1 տարուց ավելի պաշտոն ավարած Արթուր Վանեցյանը, օրինակ, համալրել է ընդդիմադիր գործիչների շարքն ու իշխանափոխություն է պահանջում, նա նաև կուսակցություն է հիմնել հայրենիքը և ընտրվել դրա նախագահ։ Շուրջ 20 տարի ԱԱՑ-ում տարբեր պաշտոններ զբաղեցրած Վանեցյանն ընդդիմադիր դաշտում առաջին քայլերն անելիս մի քանի անգամ ակնարկել է ունի տեղեկություններ և պատրաստվում է դրան հանրայնացնել։ Ժամանակը կգա և ես անպայման կխոսեմ և կներկայացնեմ իմ տեսակետները։ Այս հայտարարությունից ուղիղ 1 տարի անց 2020 թվականի նոյեմբերի 21-ին Վանեցյանը վարչապետի հրաժարականը պահանջելիս սկանդալային բացահայտում արեց իր ազգային անվտանգության ծառայության տնօրեն եղած ժամանակաշրջանում Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած ենթադրյալ քննարկումից։ Նրա խոսքով Փաշինյանն իբրև ասել է, որ իրավապանները պետք է ջարդեն ցույցի դուրս եկած անտարահատներին։ Նիկոլ Փաշինյանը, տեսնելով, որ մարդկանց զանգված դուրս է եկել փողոց և բողոքում է, ընկավ հերթական հիստերիկ նոպայի մեջ, զանգահարեց ինձ, իմ ընկերոջը, իր թույլտվությամբ ես կպատմեմ նաև իր անունից, այն ժամանակվա ոստիկանապետ գեներալ Վալերի Օսիպյանին, և ասեց, ես ուզում եմ տեսնեմ արյան գետեր, սատկացրեք բոլորին։ Ազգային անվտանգության ծառայության 1 այլ նախկին տնօրեն Արգիշտի Քարամյանն էլ, որը կառույցը ղեկավարեց 1 ամիս և պաշտոնանք եղավ պատերազմի թեժորերին, վերջերս հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում առանձնացավ Արցախում մարտական գործողություններին մասնակցելու մասին անզգույշ հայտարարությամբ։ Սա ուշագրավ է այն համատեքստում, որ հայկական դիվանագիտությունն աշխարհի մայրաքաղաքներում մշտապես առաջ է տանում այն թեզը, որ Երևանը ռազմական գործողությունների մասնակից չէ, իսկ Հայաստանի հատուկ ծառայության նախկին ղեկավարը փաստորեն հակասող տեղեկություն է հայտնում։ Ես Արցախ եմ մեկնել, որոշել եմ, որ պետք է մեկնեմ պատերազմի 7-րդ օրը, և այդպես էլ արել եմ, և շուրջ 8-9 օր որպես ԱԱՑ տնօրեն եղել եմ Արցախում, չնայած նրան, որ բավականին բարդ էր ԱԱՑ տնօրենի մնացած լիազորությունները Արցախից իրականացնել, այնուամենայնիվ ես նպատակահարմար գտա մնալ Արցախում։ Պաշտոնանկությունից հետո ընդդիմադիր դաշտում ակտիվացել են նաև ԱԱՑ տնօրենի պաշտոնակատար Միքայել Համբարձումյանը և զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանը։ Իշխանական Միքայել խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը բացասական է վերաբերվում ԱԱՑ նախկին պաշտոնյաների քաղաքականությամբ զբաղվելու փաստին։ Նա մտադիր է առաջարկել փոփոխություններ անել ազգային անվտանգության մարմիններում ծառայության մասին օրենքում։ Որքանով հիշում եմ ազգային անվտանգության ծառայության մասին օրենքի 40 թե 41-րդ հոդվածում կարելի է որոշակի փոփոխություններ անել և սահմանափակել այդ հնարավորությունը գոնե 1-2 տարվա ընթացքում նրանք իրավունք չունենան զբաղվել քաղաքականությամբ։ Արմեն Խաչատրյանն այժմ խորհրդակցում է սահմանադրագետների և իրավաբանների հետ հնարավոր օրենսդրական նախագիծ ներկայացնելու համար։ Այդ ծառայության ղեկավարները սկսում են զբաղվել քաղաքականությամբ, ապա բնականաբար նրանք օգտագործելու են այդ տեղեկատվությունը իրենց քաղաքական շահերի համար, նրանք չեն կարող չօգտագործել, իսկ դա ուղղակիորեն վնասում է Հայաստանի Հանրապետության շահերին։ Լուսավոր Հայաստան խմբակցությունից Տարոն Սիմոնյանը ծանոթ չէ իմքայլական գործընկերոջ նախաձեռնությանը, սակայն քաղաքականությամբ զբաղվելու որոշակի ժամկետային սահմանափակումներին դեմ չէ։ Մենք չպետք է այդպես չակերտավոր ասած հավեսի ինքնենք և սահմանափակումները բացարձակ դարձնենք, որ անձանց էլ զրկենք ընդհանրապես քաղաքական կյանքին մասնակցելու իրավունքից։ Պետք է
ոսկե միջինը հայտնաբերվի։ Իրավապաշտպան Արթուր Սակունցը սակայն կարծում է, որպեսզի հատուկ ծառայության ղեկավարը չքաղաքականացվի, պետք է ապակաղաքական իրավապահ կառույցների ձգտել։ Ազգային անվտանգության ծառայությունը իր գործի բերումով եւ նրա ղեկավարը իրենց գործառույթների իրականացմամբ, եթե լինեին զուտ միայն որպես պետական մարմին, զուտ լինեին որպես պետության անվտանգության խնդիրներով զբաղվող մասնագիտացված պրոֆեսիոնալ մարմին, ապա նրա ղեկավարը հարկը չպետք է ունենար եւ ընդհանրապես նման մտածելակերպ չպետք է ուներ, որ կարող է հանդես գալ ինչ-որ մի պահի քաղաքական որպես համակարգի ինչ-որ մարդ։ Սակունցի խոսքով հատուկ ծառայություններում եւ այլ իրավապահ կառույցներում անհրաժեշտ է իրականացնել արմատական վեյթինգ, ազատվել աշխատակիցներից, որոնք ընդդիմադիրներին քաղաքական հետապնդումների են ենթարկել։ Ըստ նրա, իրավապահ կառույցները կառավարությունից զատ հաշվետու պետք է լինեն նաեւ խորհրդարանին։ Ասկայն անվտանգության ծառայությունը պետք է գտնվի պարլամենտական վերահսկողության ներքո։ Այսինքն ոչ միայն գործադիրի ձեռքին մենք դառնա գործիք եւ իսկ գործադիրը քաղաքական իշխանությունն է, այլ հակակշվի մի մարմնի կողմից, հանձինս պարլամենտի, որը լինելով բազմակաղաքական, բազմակուսակցական, ինքը կնվազեցնի մի կուսակցության կողմից ձևավորվող կամ թեկուզ երկու կուսակցության կողմից ձևավորվող իշխանության կողմից նրա ուրեմն ազդեցությունը։ Իսկ ահա մեկ այլ իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանն էլ կարծում է, որ հատուկ ծառայությունների ղեկավարների քաղաքականությամբ զբաղվելն այս իրավիճակում անհրաժեշտություն է։ Ազգային անվտանգության ծառայության, ինչպես նախկին ղեկավարների, այսպես էլ բարձրաստիճան ծառայողների ակտիվ քաղաքական գործունեությունը ես պայմանավորում եմ դրա հետ, որ մենք այսօր ունենք ազգային անվտանգության կոլապս։ Եվ ես կարծում եմ, որ սա տրամաբանական է, որ ազգային անվտանգությունից գլուխ հանող մարդիկ փորձեն քաղաքական ճանապարհով խնդիրը լուծել։ Իրավապաշտպանն ասում է, որևէ քաղաքացու հնարավոր չէ զրկել զբաղվել քաղաքականությամբ, եթե նա այդ պահին չի հանդիսանում հատուկ ծառայության բարձրաստիճան սպա։ Ըստ նրա, դա սահմանադրության կոպտագույն խախտում կլինի։ Այն, որ հատուկ ծառայությունների բարձրաստիճան սպաները քաղաքական գործունեությունը իրականացնում, դա ոչ թե այսպես ընդհանուր կանոն է, այլ պայմանավորված է մեր այդ պահի իրավիճակով։ Ես հիշում եմ, որ մենք երբ որ ազատվենք այս խայտառակ ռեժիմից, մենք նաև կարողանանք մեր ազգային անվտանգությունը կոլապսից դուրս բերել եւ խնդիրը քաղաքական կսպառվի։ Իրավապաշտպան Արթուր Սակունցը հակադարձում է այն անձիկ, ովքեր պաշտոնավարել են ԱԱՑ-ում եւ տիրապետում են տեղեկությունների, որոնց գաղտնիությունը նրանց պաշտոնանկությամբ չի կորցնում իր արտիականությունը, պետք է զսպվածություն ցուցաբերեն։ Այդ տեղեկությունների ակտուալությունը որպես անվտանգության ապահովման անհրաժեշտություն շահունակում է նաև նրա պաշտոնավարման ժամկետի ավարտից հետո, եւ այստեղ իհարկե կա որոշակի սահմանափակում, որ անձը, եւ դա պարտավորությունը կարծում եմ պետք է լինի, որ անձը չի կարող մասնակցել քաղաքական, որտեղ դու քաղաքական պրոցեսներին, չի կարող դրանց մասին որևէ նույնիսկ մեկնաբանություն կարծիք, հա, արտահայտել։ Իշխանության կողմից տրված եւ չկատարված բազմաթիվ խոստումների ֆոնին կասկածելի է թվում, որ օրենսդրական այս նախաձեռնությունը կյանքի կկոչվի եւ հատուկ ծառայություններում բարձր պաշտոններ զբաղեցրած ու պետական գաղտնիքի տիրապետող սպաներն ինչ որ շրջանում քաղաքականությամբ չեն զբաղվի։ Հարկ է սակայն փաստել, որ անկախ Հայաստանի պատմության մեջ ազգային անվտանգության ծառայության տնօրենների նման օրինակ քաղաքական ակտիվությունն աննախադեպ է։